Եթե որոշել եք էլեկտրական մեքենա ներգրել, իսկական ժամանակն է։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովը որոշում է ընդունել, որով մակսատուրքից ազատում է էլեկտրական մեքենաների ներմուծումը Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներ, այդ թվում Հայաստան։ Դա զգալիորեն նվազեցնելու է ներգրման ծախսերը, սակայն կան որոշակի սահմանափակումներ։ Սահմանված քվոտայի համաձայն այս տարվա ընթացքում առանց մակսատուրքի Հայաստան կարելի է ներմուծել մինչև 7000 մեքենա, մյուս տարի մինչև 8000 մեքենա։ Տարեկան սահմանված քանակը լրանալուց հետո ներմուծվող մեքենաների դեպքում արդեն կգանձվի մաքսատուրք։ Գնի մեջ փաստացի մաքսատուրքի մասը 15% է կազմում, իսկ ավելացած արժեքի հարկը 20% է, եւ փաստացի ներգրողի համար 35% բեռ դուրս է գալիս, ինչը լուրջ գումար է կազմում մեքենայի ինքնարժեքի մեջ։ Քվոտայի առկայությունը լուրջ խթան կհանդիսանա ոլորտի զարգացման համար, ինչը որոշակի դանդաղել էր նախորդ երկու ամիսներին, երբ չէր գործում և մաքսատուրքեր վճարվում։ Արդյոք բավարար է այդ քանակը մեկ տարվա համար։ Շրջակա միջավայրի նախարարության բերած վիճակագրությունը որոշակի պատասխան է տալիս այդ հարցին։ Բանն այն է, որ եթե 2017 թվականին Հայաստանը ներմուծվել ընդհանրապես 29 էլեկտրական տրանսպորտային միջոց, ապա 2021 թվականին այդ թիվը հասել է 6645-ի, համարյա այնքան, ինչքան քվոտա ստացել է Հայաստանը 2022 թվականի համար։ Այդ դեպքում արդյոք շտապելու կարիք կա։ Դերձյանը բացատրում է, որ նախորդ տարիների ներգրումների թիվը վերաբերում է բոլոր էլեկտրական տրանսպորտ տային միջոցներին, օրինակով բացատրում է, որ նախորդ տարի ներգրված ավելի քան 6000 միավոր տրանսպորտից մոտ 1000-ն է եղել մարդատար մեքենա։ Մեքենաների սպասարկման կենտրոնները ակտիվ ձևավորվում են, այս պահին արդեն տասնյակից ավել կենտրոններ կան, որոնք սպասարկում են զուտ էլեկտրոմոբիլներ կամ մասնակի էլեկտրոմոբիլներ, նաև օֆիցիալ և ոչ օֆիցիալ ներգրողները ևս անցել են որոշակի էլեկտրոմոբիլիզացիայի և իրենց ներգրվող մեքենաների շարքում ավելացրել են էլեկտրոմոբիլները, ինչը ևս լուրջ հետաքրքրություն է առաջացնում գնորդների շրջանակում, քանի որ կարող են օգտվել նաև բանկային ծառայություններից, օֆիցիալ երաշխիքային ծառայություններից։ Տեսլա էլեկտրական մեքենաների ներկրմամբ զբաղվող Տիգրան Միքայելյանը նշում է, որ վերջին շրջանում էլեկտրական մեքենաների նկատմամբ հետաքրքրությունը մեծացել է։ Մենք երբ որ նոր սկսում էինք գործը, այդ ժամանակ Հայաստանում էլեկտրոմոբիլներ Տեսլայից ենք սկսել, Տեսլա 15 հատ կար ընդամենը։ Ներկա պահին արդեն որ ճանապարհներն է երթևեկում են, կա 150-ից ավել մեքենա մոտավոր։ Ու մոտավոր 150-ից 200 մեքենա է, որ հələ պատրաստման փուլում են։ Այսինքն թե կապուներ այն, որ կոնկրետ տեսլաների դեպքում սպասարկում արդեն կա, կարան սպասարկվեն, նաև մարդկանց մոտ արդեն հետաքրքրություն սկսեց առաջանալ։ Միքայելյանը բացատրում է, որ մարդիկ սկզբում կասկածանքով էին վերաբերվում, արդյոք կկարողանան սպասարկել մեքենան, արդյոք արժե անցնել էլեկտրականի, հարցերը շատ էին, իսկ հիմա իրավիճակը փոխվել է, վերջին շաբաթներին էլ ըստ Միքայելյանի շուկայի և գների վրա ազդել են Ուկրաինայի պատերազմն ու դրա հետևանքները։ Մի տարվա մեջ շատ մեծ փոփոխություն եղավ, քանակային ահավոր են շատացել, թե կլինի Նիսանի տարբերակ, թե Տեսլայի տարբերակ, թե այլ էլեկտրական մեքենաներ արտադրողների, կտրուկ աճելա ու ինձ թվում է, դա շատ ավելի լավ է, էլի։ Ներկադրությամբ գնանկումը պայմանավորված է նրան, որ Ուկրաինան չի գնում։ Բայց կարա դրան զուգահեռ ԱՄՆ-ում, քանի որ թանկացել է վառելիքը, այն մարդիկ այն ժամանակ գնում են մենակ սրահից մեքենաներ, թրեյդին հանձնված մեքենա կամ լրիվ նոր մեքենա, իսկ հիմա իրանցել է հետաքրքիր Տեսլան գնեն, վերանորոգեն ԱՄՆ-ում։ Մաքսատուրքից բացի Հայաստան ներմուծվող էլեկտրական մեքենաները ներկապային ազատված են նաև ավելացված արժեքի հարկից, սա էլ արվել է Հայաստանի ներքին կարգավորումներով։ Դրա համաձայն մինչև 2023 թվականի վերջ Հայաստան ներկրվող էլեկտրական շարժիչով մեքենաները, ավտոբուսները, բեռնատարները ազատվում են նաև ավելացված արժեքի հարկից։ Կառավարության համար էլեկտրական շարժիչով մեքենաների ներկրումը բնապահպանական խնդիր է լուծում, վարորդների համար նաև սոցիալական։ Այդ մեքենաների վարորդները նշում են, որ շահագործումը շատ ավելի էժան է նստում։ Էլեկտրական մեքենաները իրենք շատ ավելի պարզ մեխանիկայով ստեղծված մեքենաներ են և ունեն շատ ավելի քիչ փչացող դետալներ համեմատած ներքին այրման շարժիչով մեքենաների հետ։ Բացի դրանից զուտ վառելիքի ծախսը համեմատելով բենզինի կամ գազի հետ մոտավորապես 5-10 անգամ տարբերվում է և հենց ամենամեծ կտորը դա է հանդիսանում ամենօրյա տնտեսումների։
Տերձյանը նշում է, որ Plug-M ծրագրով իրենք տասնյակ լիցքավորման կայաններ են բացել եւ հիմա ամեն մարզում առնվազն երկու այդպիսի կայան կա, որոնք մինչեւ հիմա էլ անվճար են մեքենաներ լիցքավորելու համար։ Հիմա արդեն դրվում են նաեւ վճարովի կայաններ եւ դրանք բոլորը գրանցվում են քարտեզի վրա, որպեսզի մարդկանց հեշտ լինի պլանավորել իրենց ճանապարհորդությունները։ Էլեկտրոմոբիլիստները կարողանում են օգտվել իրենց տնային լիցքավորման հնարավորություններից եւ իրենց ավտոտնակում կամ ցանկացած այլ հարմար վարթակից կարող են լիցքավորել մեքենան եւ ակտիվ շահագործել։ Հայաստանում ավելի տարածված են Tesla, Chevrolet Volt ու Nissan Leaf էլեկտրամեքենաները։ Տերձյանը բացատրում է, որ մեքենաների ավելացման հետ զուգահեռ ստեղծվում են նաեւ դրանց առանձին սպասարկման կենտրոններ։ Այս ամենով ըստ էության խրախուսվում է անձնական օգտագործումը։ Ավելին, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի որոշման մեջ կան այնպիսի շեշտադրումներ, որոնք դժվարացնում են վերաարտահանումը, օրինակ դեպի Ռուսաստան։ Չի թույլատրվում Ռուսաստանի քաղաքացիներին և կամ Ռուսաստանում մշտապես բնակվողներին փոխանցել էլեկտրական շարժիչներով տրանսպորտային միջոցների տիրապետման ու օգտագործման իրավունքները։ Սա է պատճառը, որ Հայաստանի պես քվոտաներ են ստացել նաև Բելարուսը, Ղազախստանը և Ղրղստանը, բայց ոչ Ռուսաստանը։ Հայաստան բերվող մեքենաները Ռուսաստան հնարավոր կլինի արտահանել միայն այն դեպքում, երբ վճարվեն մաքսատուրքերի տարբերությունները։